Մի կողմից ինքը դժվար է նոր բիզնես սկսելու առումով, իսկ մյուս կողմից էլ իհարկե ահռելի մեծ հնարավորություններ կա։ Հիմա բիզնեսի համար իդեալական ժամանակներ են սկսել։ Մենեջմենթը գործարարը չի կարաչանում մարդու ապրած փորձը, ինքը արդեն պրոդուկտ։ Մենք այսօր Հայաստանում ունենք եւ Էլոն Մասկերի նման մտածող ամբիցիոզ գործարարներ եւ Բիլ Գեյթսի նման տաղանդավոր գործարարներ, ովքեր միայն իրան երևույթը զիջում են ակտիվների մեծություն։ Գործարարությունը այդ մեր ստեղծելու տաղանդի, բնազդի արտաքին դրսևորումն է։ Բոլոր հայերով, բոլորովս ապրենք ու աշխատենք մեր երկրում, մեր հայրենիքում։ Բարև ձեզ։ Մեր այսօրվա գործարար հանդիպումը շատ յուրահատուկ է, որովհետև մենք ունենք միաժամանակ 3 շատ կարևոր ու տաղանդավոր հյուր։ Մեր բոլոր հյուրերը ՕՆԵՔ ընկերության համահիմնադիրներն են, եւ ներկայացնեմ Հարութ Աբրահամյանին, Սամվել Մարտիրոսյանին եւ Էդվարդ Մուսայլյանին, եւ կփորձենք 3 համահիմնադիրների հետ պարզենք ՕՆԵՔ ընկերության հաջողության գաղտնիքը։ Տրենք պատմեք ամենասկզբից, ոնց սկսվեց ամեն ինչ։ ՕՆԵՔ-ի պատմությունը սկիզբառը 2015 թվականի մայիս ամսին։ Այդ ժամանակ ես զբաղվում էի համակարգչիչների վերանորոգմամբ սերվիս կենտրոններով Հայաստանում եւ Վրաստանում։ Եվ իդեան առաջացել է հենց Վրաստանից, այսինքն այնտեղ տեսնելով, թե նմանատիպ ծառայությունները ինչ հաջողություններ ունեն, ինչքան ավտոմատիզացրել, ընդհուպ նրան, որ մարդիկ գալիս են այնտեղ վեր ստանալու, օրինակ ավտոմատիզացված կերպով հավաքում են իրենց կոդը, ավտոմատիզացված բացում է արկղը, իրենց բեռը դրա մեջ է գտնվում, դա իմ աչքով տեսնելուց հետո միտքը առաջացավ նման ծառայություն նաև Հայաստանում մատուցել։ Իմանալով, որ Հայաստանում նման խնդիր ևս կա, այսինքն մեկը լինելով այդ սպառողներից, մեկը լինելով այդ ուզենալով առնել օրինակ Amazon-ի պես կայքից, ուզում ես ապրանք առնես, ու չկա ուղղակի Հայաստանում առաքում, հասկանալով դրա պահանջարկը կա, առաքը շփվեցի շրջապատիս հետ, հասկանալով միտքը սկիզվելով այդ ժամանակ կարկաս ծանոթացա տղաների հետ, Էդոյի, Հարութի հետ, ու որոշեցինք միասին այս ամեն ինչը շուտ սկսենք։ Նշեմ, որ երեք այդ բասնագիտությամբ ծրագրավորողներ ենք, արագ կայքի նախապատրաստական աշխատանքները տարանք, ու 15 թվականի օգոստոսի 5-ից 10-12 քառակուսի մետրանոց տարածքում, Ցիտադելի առաջի հարկի փոքր տարածքում սկսեցինք այս ամեն ինչը շարժել։ Տղեր, դուք ինչ կպատմեք։ Ես երևի սկսեմ, հա։ Ինչպես Սամվելը նշեց, տարի ու կեսը մեր ընկերությունն է, որը ոնց որ բիզնես ընկերությունից վերածվել է այնպես մեծ ընտանեկան ընկերության, ինչի շնորհիվ, որովհետև այնպես նմանատիպ մտածելակերպի մարդիկ ենք, կարծում եմ, հա, ինչը բացի նրանից, որ մասնագիտությամբ ենք իրար նման, նաև ինչ որ այնպես մտածելակերպ ունենք, գերանդ ունենք, մինչև այս ոլորտին անցնելը կամ ծանոթանալը ես եւ Հարութը ինքներս այս ծրագրման ընկերություն ունենք, բայց այս ոլորտին on-line գնումներ, առաքում բացարձակ ծանոթ չէինք, այսինքն օգտվել էինք, բայց այս նմանատիպ հայլերին ծանոթ չէինք, որ կարելի է հետևալ sense հետևալ լավ սխեմայով բիզնես իրականացնել։ Սամվելը երբ որ եկավ, կիսվեց իրար հետ, քննարկեցինք, շատ հետաքրքրեց իդեան։ Սամվել ջան, կներես, ինչի մենակով չսկսեցիր։ Լավ հարց ես տալիս։ Հա, տղաների մեջ կթա են իրար լրացնելու կարևոր հանգամանքը, ու հիմա մեր այս իրար երեքս, մեկս, մեկին կարծում շատ լրացնում ենք, ու թե եթե մեկիս մտքով օրինակ ես վստահ եմ, որ իմ մտքով ինչ-որ էմոցիայից ելնելով, պայծ ելնելով սխալ բան ուզենամ անեմ, ձերքս բռնողներ կան ու հակառակը, ու այդ ամեն ինչը իրա կյանքը, որ ասենք այս տարու կեսվա ընթացքում ցուցադրվել բազմաթիվ փորձների միջով անցնելով, հա, մեր գործընկերությունը վերածվել է շատ լավ ընկերության, ու ես վստահ եմ նման տիպի մեծ պրոյեկտներ անելուց, սա օրինակ եթե ունենակ օրինակ մթերային խանութ, հա, իհարկե դա կարելի է մենակով աշխատացնել, լավ աշխատացնել, բայց նման տիպի պրոյեկտներ անելուց ես վստահ եմ պետք է ունենալ գործընկերներ, ճիշտ ընկերված գործընկերներ, հստակ բաժանում կատարել, ում մոտ ինչն է լավ ստացվում այդ սկզբունքից ելնելով, բաժանել իրար մեջ պարտականությունները, հա, ու շարժվել առաջ, այդ ժամանակ է կարողանում հասնել իրապես մեծ հաջողությունների։ Նաև հավելեմ, որ
մեր համար ինչի էր նաև հետաքրքիր այս ոլորտի մեջ մտնելը, որովհետև ոլորտը այնքան զարգացած չէր, այսինքն մի տարի առաջ, եթե համեմատենք այսօրվա հետ, հիմա շատ շարժը կա։ Այսինքն այն ժամանակ մարդկանց մոտ վստահություն չկար online առևտրի հանդեպ եւ այլն, շուկան այսինքն կարելի ասել ինչ-որ տեղ բաց էր։ Ու այս պրոյեկտով, այս ծրագրով փորձեցինք այդ բացը լրացնել ու մինչեւ հիմա ինչ-որ ամեն անգամ կատարելագործում ենք ու նորանոր ինչ-որ ծառայություններ ենք փորձում մատուցել մեր հաճախորդներին։ Ես մի հատ էլ հավելում անեմ, երկուսի լրացում էլ է։ Երբ որ ասցինք ու մոտ ինչա լավ ստացվում, չէ՞, մեր մոտ մի շատ անգամ ենք շեշտում, մի հատ այնպես ոնցոր թեթև գաղտնիք բացեմ, երբ որ ինչ-որ նոր իդեա մոտներս առաջանում ու նստում ենք սեղանի շուրջ քննարկումների, վերջնական մեր արդյունքը ինչ որ ստանում ենք այդ քննարկման արդյունքում, լինում է ոնց որ ամեն մեկս ինչ որ մի բան ասում է իր առաջարկը, վերջում ստացվում է այդ երեքիս ասացի միաձուլումը, միշտ այնց է, դրա համար մենք միշտ ուրախանում ենք դրա համար, մեր մոտ այնց չի լինում, ինչ որ մեկը ասեց, մեկը դեմ եղավ ու այդ մի հատ ինչ որ մեկի ասածով գնում, միշտ ինչ որ խմբակային լուծում ենք տալիս ու ստացվում է, դրա համար մենք միշտ ուրախանում ենք այդ դրանով, որ մեր մոտ ստացվում, որտեղ շատ քչերի մոտ է, ինստիտուտում շատերը կհամաձայնեն մեր հետ, որ շատ քչերի մոտ է տենց ստացվում։ Հատկապես գործընկերներով բիզնես անելը բավական բարդ ֆորմատ է, որովհետև մի կողմից մենք չենք կարող բոլոր փաստաթղթային իրավաբանական եւ պարտականություն, ով ինչի համար պատասխանում, այդ ամեն ինչը հնարավոր չի ֆիքսել, որովհետև մեր մենթալիտետը, բիզնես մենթալիտետը մի քիչ այլ է, հա, եւ մյուս կողմից էլ, եթե ամեն ինչ հստակեցված չի, առաջ ամեն տարածարություններ, ինչ որ մեկը համամիտ մի ծախսի տեսակի հետ, մյուսը ասում է ծախսը այդ չի անել, մյուսը ասում է դավայցը շահույթը սենց կիսենք, մյուսը, այսինքն բազմաթիվ հարցեր կան, որոնց շուրջ կարան խնդիրներ ծագեն։ Ոնց եք լուծում այդ հարցը։ Եթե պրակտիկ բիզնեսում անընդհատ, նույնիսկ եղբայրների մեջ կարա լինի տարաձայնություններ ու Տինկովը հետաքրքիր մի մոտեցում ունի գործընկերային բիզնեսին, գործընկերը ասել բիզնեսը թե չանել, իհարկե չանել, ըստ Տինկովի։ Մի պարագայում ես մի բիզնեսի մասով ունեմ գործընկեր, եղբայրը սա, եւ մյուս բիզնեսների մասով կարելի ասել մենակ եմ, հենց նաեւ դրանից ելնելով, որ բավական դժվար է կազմակերպել այս գործընկերային հարաբերությունների ֆորմատը։ Մեր մոտ կարող փաստենք, որ բավական հեշտ է ստացվել, երևի ինչ որ բախտի գործոնը ստեղծել, այլ ես չէ, իրոք, ասենք ես որ մեկ-մեկ վերլուծում եմ ինքսի մեջ, ես վստահ եմ, որ Onex-ը չէր կարող լինել հաջողված պրոյեկտ առանց մեր ծանոթության, առանց ընդհանուր ուժերի, վստահ եմ, այսինքն ստեղ մեկը մեկի մեկ տեսակով ենք նման տեսակ մարդիկ, նաև դրանից է գալիս արժեքներ, արժեքային համակարգը շատ նման է մեր երեքից, ինչու՞ որ ասեմ, այսքան ժամանակ անկեղծ եմ ասում, մենք ինչ որ խնդիր, որ ունենամ, ինչ որ պրոբլեմ ունենք, չգիտեմ, Էդոն սենց ասեց, ես սենց չգիտեմ, հաուտ ասեց, չես այդպես խնդիրներ բաբշե առաջ չեն կանգնի։ Իրականում շատ կարևոր է, երբ որ գործընկերներով բիզնես ես անում, քո անձնական ամբիցիաները կտրես գործի, այսինքն իրանք պետք է միշտ առանձին լինեն, որովհետև անձնական այդ ամբիցիաները միշտ խանգարում է, որպեսզի գործի իր հաջողության ասնի բիզնեսը։ Կարևոր է նաև գործի, ասենք մենեջմենթի մեջ, գործի կառավարման մեջ, հա, բաժաններ մտցված լինեն։ Օրինակ, մեր մոտ, օրինակ ես զբաղվում եմ ռեկավարմամբ, հա, Onex-ի, եթե ինչ-որ օրինակ, եթե ինչ-որ դիտողություն կա աշխատողի ոճի հանդեպ, ես վստահ եմ, Էդոն կամ Հարութը չի տանի ուղղակի իրան դիտողություն աշխատողին, որովհետև այդ հարցը քննարկվում է իմ հետ, հա, եւ դիտողությունը անում եմ կամ որոշումը կայացնեմ։ Այդ ավելացում անեմ, այդ ի սկզբանե ամեն մոտ դրած եղա, երբ որ Գրիգոր ջան ասեցիր, ոնց է ձեր մոտ չստացվի, կարծում հենց ամենասկզբից, երբ որ սկսեցինք, հենց մեր մոտ այդ հարցը հստակ պարզվեց ու առանց ինչ-որ տենց քննարկումների անցավ։ Տրվել է ղեկավարությունը հիմնադիրներից մեկին, հիմնադիրներից մեկը զբաղվում է դրանով, հաջորդ ինչ-որ լրացումները իրար հետ որոշում ենք, անում ենք, կողմնակի այլ հարցերով բոլորս իրար հետ ենք անում, ղեկավարումը արվում է Սամվել Պողոսյանը։ Սամվելը կարա աշխատի, դուք էլ կարա գնա ձեր համար հանգիստ։ Չէ, իրար հետ։ Գրիգոր, ճիշտ ասած, հենց էլ արցել է ասում։ Հենց էլ անում ենք, ասեմ անա։ Բարոյեցի, որ չասես, չէ՞։ Նաև ասեմ ներդրման ծավալների մասին, ասենք շատ հետաքրքիր, որ այս պրոյեկտը, ասենք ֆինանսական ներդրման մասին է խոսքը, ուրեմն բացի նման գործունեություն ծավալելը լիցենզավորվում է Հայաստան, որոշակի վճար կա, բացի այդ վճարը կատարելուց, անկեղծ եմ ասում, արել ենք մոտ $200 ներդրում, ասենք գնացնենք Լիստեմից, արել ենք պոլկաներ, հնարավորինս մատչելի, հնարավորինս մեր պահանջները բավարարող,
Մեկս ուներ տանը համակարգիչ, մեկս մյուս գործի տեղ ուներ համակարգիչ, սեղանատոր, հեռախոս, բերետ, ամեն ինչը կարավորել ենք ու սկսել ենք, հետո արդեն ըստ պահանջի հասկանում, սկսել ենք սկզբից ամեն ինչ մենք ինքներս ենք արել, այսինքն սկսած օրինակ շատ հաճախ բանվորի աշխատանքից, բեռը բերել, բեռնակրություն անելուց, մինչև բոլոր աշխատանքները կատարել ենք, ցանկացած մակարդակի աշխատանք կատարել ենք, ոչ թե նրա համար, որ ապսոսում ենք աշխատող վերցնենք, այլ սեփական ակտիվներն էինք ուզում ենք, այս գործը մեր համար նոր էր, ոչ թե մեր բոլորի համար նոր էր այս գործը, ուզում ենք շոշափենք էլ իր ամեն ոլորտում լինելը, զգալ, հասկանալ, շոշափել, ու այդ մի քանի ամսվա ընթացքում արդեն ինքը մեծացավ, հիմա ամեն պոզիցիա իր աճողների սպասարկման բաժին ունենք, չգիտեմ, առաքման բաժին ունենք եւ այլ լեվելն, ամեկը իհարկե զբաղվում է, բայց մինչև այսօր կարող եմ նշեմ, մենք եթե կա կարիք, մենք արագ վազում ենք կամ ենք բոլորի կողքին, ուանում ենք այն գործը, ցանկացած մեր պոզիցիայի առաքումներ ենք մեծ սիրով անում, ինչև այսօր նորմալ է, ու ցկտում ենք միշտ կապը հաճախորդի հետ, անձամբ հասկանալ, իրանց ողոքները լսել, իրանց առաջարկությունները անել, ու մեր հաճախորդներն է փառք Աստծո, շատ նման ենք նաև մենք մեր հաճախորդներին, երևի մենք չլինենք այն կողմում ենք ուղղակի հայտնվելու, եթե մեկ այլ էս ամեն, մեկ այլ մարդ էս ամեն չէ կազմակերպել, շատ լավ հասկանում ենք ինչ պահանջներ կա, ու իրանց առաջարկները հիմնականում ընդունում ենք ու կատարենք ածում, ու օնեքսը ձևավորում ու գնում առաջ, հենց նույն մեր հաճախորդների ներկայացած պահանջների, բողոքների, առաջարկների հիման վրա ողջունում ենք, շատ մեծ հետաքրքիր պրոյեկտները հենց մեր հաճախորդներն են, անունույն է ստարտափերի շրջանում շատ հետաքրքիր ստարտափեր ունեցող հաճախորդներ ունենք։ Տղեք, պատմեք ձեր բիզնեսի ստրուկտուրայի մասին, հա, ովքեր են ձեր հաճախորդները, ինչ ապրանք եք վաճառում, ինչ մտիրեք լուծում շուկայում, եւ ոնց ստացվեց, որ բացելուց հետո ինքը աճեց, զարգացավ, այսօր փաստացի ունեք արդեն կայացած բիզնես, շահութաբեր բիզնես ու բավական հայտնի բիզնես Հայաստանում։ Առաջին բեռը, որ բերեցինք Փաստորեն Ամերիկայից, 36 կիլո էր, այդ 36 կիլոները ոնց էր հավաքվել, մեր ծանոթների, մեր ընկերների, մեր շրջապատի միջոցով, բոլորին համոզել էինք մի բան առնել, որ մեզ վստահել էր, այսինքն ճանաչելով ուղակի օրը վստահ էր, ուղակի անձնական կապերի միջոցով, ոչ երևի վստահ էր, այն համոզել էինք եւ այլն, ինչ որ մեծ համակարգի ապա տալիս են ու հույս չունեն, որ այդպես միջակայքը մենք էլ ժամանակ մտան, հա, տեսնենք հիմա ոնց է գալիս, չի գալիս եւ այլն, առաջինպես Հարութ ջան, ասենք կներես մի հատ ընդհատ է, մի շատ կարեւոր բան, ես հիշում եմ, որ Հարութն ու Էդոն սկսեցին պատվեր տալ, այդ առաջինում իրանք վերջում էին, մենք փորձում ենք դրանք գյատը չի գալ, ուրտիս չորտից, ես ու փաստորեն ստացվեց 36 կիլո ու ապրանքներն արդեն եկել ենք, մենք մոտավորապես արդեն գիտենք ումը որ ապրանքն է, որովհետեւ բոլորս արդեն ճանաչում ենք այդ ապրանքները, ու հետարքի մի հատ այնպես hard drive կար, հա, որը որ ասենք որ ոչ մեկը չենք իմանում այդ ում hard drive-ն է, ինչու մենք պատվել ենք, իսկական պատվել ենք այդ մարդը, ու այնպես վերցրել ենք, դրել ենք ֆոլկայի ամենասիրուն երևացող տեղը, ու այնպես սաղասը նստել ենք, սպասում ենք այդ մարդը երբա գալու, որ տեսնենք, ասենք բանա, ու լավ է, փաստորեն պահանջարկը կար մարդկանցում, այսօր արդեն դերերի քանակ, պատվերների քանակ, այսօր արդեն այդ թվերը բավականին աճել են, եթե այդ առաջին անգամ բերել էինք 36 կիլոգրամի չափ, հիմա արդեն ամսական 4 տոննայի կարգի միայն Ամերիկայից ենք վերում, ու եթե թվերի լեզուն շարունակենք, կատարել ենք արդեն մոտավորապես 50,000 պատվեր, և ունենք մեր կայքում 20,000-ից ավել գրանցված օգտատեր։ Նշեմ, որ ներկայումս, ասենք առաջ սկզբից ուրախանում ենք, որ 100 կիլոն անցանք, դա էլ էր մի հատ չափանիշ մեր համար, որտեղ մենք բարձ հաշվարկ ենք արել, այնտեղ 100 կիլոն անցնելուց հետո նոր լավ անելու, 100 կիլոն անցանք մի երեք շաբաթ հետո, ստարտը տալուց հետո 100 կիլոն անցանք, հա, մինչև մի ամիս անցանք 100 կիլոն, այդ ժամանակ ենք ուրախացել, հիմա օրինակ ուրախանում ենք, երբ որ միևնույն նորը ստանում ենք հմբականակ Ամերիկայից, Մեծ Բրիտանիայից, Ռուսաստանից, ունենք արտանում Ռուսաստան, ասենք դա մի հատ ահավոր աժոտաժը առաջացնում, մի շատ գործ կա, ամբողջ աշխատողներից առաջերված աշխատում են, հազարավոր հաճախորդների ենք սպասարկում, մի խոսքով դա ընդամենը մի տարի կես ամ 1.5 տարվա ընթացքում։ Պատմեք, ոնց է կանոն, որ հաճախորդը իր գոհ անում, ոնց է կանոն, որ բացի ստանդարտ փոստային ծառայություն մատուցելուց նաև ավելի ու ավելի եք հարմարացնում ձեր ծառայությունը հաճախորդին։ Ուրեմն, ստեղ
Նախ նշենք, որ ծառայություն մատուցելուց կարծում հնարավոր չէ այնպես անել, որ բոլորը գոհ լինեն։ Իհարկե կան դժգոհներ, օբյեկտիվ և ոչ օբյեկտիվ պատճառներով։ Իհարկե մենքեր ունենք թերացումներ, ունեցել ենք թերացումներ, որտեղ ընդամենը սկսել ենք ինչ ձևով, բայց զարգացրել ենք այդ կուլտուրան, զարգացնում ենք, մտցնում ենք Հայաստան, օնլայն գնումներ ավելի հասանելի ենք զարգում։ Հայաստանում այդ ճանապարհին իհարկե կան թերացումներ, բայց խնդիրը ստեղ այն է, որ պետք է անընդհատ կատարելագործել։ Մեր մոտեցումը այն է, որ մեր ծառայությունները մենք պետք է անընդհատ ու կատարելագործենք ու նշենք, օրինակ, փոփոխություն, որը տեղի ունեցել 1.5 տարվա ընթացքում, դա մեր պահեստի ծառայությունների որակի, լոգիստիկ լուծումների ավելի արագ հասցնելու միտված բազմաթիվ քայլեր են արվել, ինչը տվել է իր արդյունքները։ Հիմա օրինակ անցած ցուցանիշներով մեր առաքման տևողությունը կազմում է 5.71%-ական աշխատանքային օր, 7-ի փոխարեն։ Իհարկե միջին ցուցանիշն եմ ասում Ամերիկայից առաքման։ Եվ մենք կարևոր բանը գտնում ենք, որ քանի որ մենք լրիվ զգում ենք մեզ, ինչպես նշեցի, ոնց որ մեր մյուս կողմ կանգնած, ասենք մեր օգտատերից մեկը սովորական, լրիվ բարձ են այդ խնդիրները, էլի, ու նաև մեր մոտ կա անհատական մոտեցում, շատ նորմալ, երևի մեր օգտատերի այդ 22,000-ից երևի չեմ չափազանցնի, երևի կեսին, ասենք 3-ից մեկը ճանաչում անձամբ, ասենք իրանք մեզ են ճանաչում, մենք իրանց ենք ճանաչում, իրանց անմիջապես, այսինքն իրենք ունեն հնարավորություն իրանց մտահոգող հարցերը բարձրացնելու, մենք էլ լավ հասկանալով, լինելով Հայաստանում, ապրելով Հայաստանում, ստեղի պանջները, ստեղի մարդուն ինչա պետք Հայաստան, փորձում ենք անդադ էլ անել։ Դրա համար կատարելագործումը ստեղ անհրաժեշտ պայման է, ու այս պարագայում դեռ շատ բաներ կան անելու, պլաններ, որոնք արդեն դրված են սեղային, օրինակ մեր մյուս տարվա առաջի ամիսներին նշեմ, որ մենք բացում ենք մեր Չինաստանի պահեստը։ Մենք նաեւ այդ հարցի շուրջ մենք ունենք ոնց որ դրանից առաջ ասցիր օրինակ կոնֆլիկտները ոնց է գլուցում երեքով, հա, ունենք առողջ կոնֆլիկտ, հա, այսինքն ես օրինակ անձամբ գտնում եմ, որ չինական պահեստը պահանջարկ չի ունենա, այն իմաստով, որ մարդիկ Չինաստանից գնումներ կատարողները պատրաստ չեն ունեն վճարովի ու առաքման, այլ ընդհակառակ իրանք ուզեն, ենթադրենք երկար գա, բայց անվճար գա, որտեղ մեծամասամբ ունեն անվճար առաքում, ասենք AliExpress-ը Հայաստան, մարդ գնում է իրան մատչելի գնի ինչ-որ ակնոց, ուզում է այժմ գա ձրի գա Հայաստան, անվճար գա, ինչի պիտի վճարի դրա համար, որտեղ այդ ակնոցի գինը արժի ենթադրենք $5. Նու այդ կոնտինգենտ, այդ տիպիկ կոնտինգենտ է հիմնականում օգտվում AliExpress-ից, կարծում ենք, որոնք պատրաստ չեն վճարեն։ Տղաների մոտ հակառակ կարծիքներ, որ կա մեծ պանջարկ, այդ հարցին օրինակ շատ արագ մենք կարողացանք լուծում տանք, ասենք, գիտեք, հարցնենք մեր 22,000 օգտատերի, 22,000-ից ավել հիմա գրանցված օգտատերի, գիտեք, հարցնենք, այսինքն մի հատ բարձ հարցաշար 3 հարցից բաղկացած տեղադրեցինք, դրեցինք մեյլով ու արկեցինք, 2 ժամ 1000 հոգի պատասխանեց, 1000 հոգի պատասխանեց, արդյունքները լրիվ իմ դեմ էր, լրիվ ջախջախից բարձություն գրեցի, ագին ու ես են պարտություններից է, որ ուրախանում ես, որ պարտվել ես, ու արդեն որոշումը կայացվեց, ունենք լոգիստիկ լուծումներ լավ պահեստի ծառայության, մենք outsource ենք անում ասեմ մեր պահեստին, մենք պես չէ, մենք գնում ենք Չինաստանում, պահեստ ենք վարձում, աշխատողներ ենք պահում, չինացին է, ամեն ինչ ավելի շատ բարձ, այսինքն ունենք ինտերնետով, ոչ թե ինտերնետով, անձնական կապերով կոնկրետ ստեղծել ենք Ամերիկայում, Մեծ Բրիտանիայում, Ռուսաստանում և հիմա Չինաստանում ունենք լավ լուծումներ, ինչը մեզ հնարավորություն է տալիս ինքնարժեքի մեջ շատ ուժեղ ցածր ինքնարժեք մրցունակ ինքնարժեք ունենալ այս ծառայության համար, որտեղ հակառակ բաղադրամ ծախսերը կլին ահռելի, հա, ու հիմա օրինակ որոշում կայացրեցինք, որ մեզ տարվա սկզբի ամիսներին նոր տարուց հետո զբաղվում ենք Չինաստանով ու արդեն վստահ, որ Չինաստանը պես լավ արդյունքներ արձանագրելու։ Եթե մենք նայում ենք, թե մեր ժողովուրդը ավելի շատ ում հետ է հույս կապում պետության հետ, թե գործարարների հետ, ապա մենք տեսնում ենք, որ եւ մարդիկ գործարարներին չեն սիրում, ինչ որ մի հատ ընդհանուր հոգեբանություն կա, որ գործարարը այդ խափողն է, կցողն է, ուղացողն է, եւ մյուս կողմից էլ բոլորը պահանջում են պետությունից ինչ որ բարեփոխումներ, բայց իրականում տնտեսությունը կառուցում են, զարգացնում են, ստեղծում են եւ աշխատատեղեր են ստեղծում, մարդկանց կյանքի վրա կնտրում հենց գործարարները։ Ես կարծում եմ, գործարարները դրանք սոցիալական բավական մեծ պատասխանատվության բեր կրող մասնիկներ են, մարդիկ են, ովքեր բացի իրենք իրենց կերակրելուց նաեւ կերակրում են ընտանիքներ, հա, կերակրում են առասարակ պետությանը, տնտեսությանը, բանակին, գործարարն է, տնտեսության առանցքային օղակը, ոչ թե քաղաքական գործիչը, այլ հենց գործարարը։
Դուք ո՞նց եք մտածում։ Ինչա պետք գործարարությամբ զբաղվելու համար, ինչ ասել է գործարար ջիղ, եւ արդյոք այդ ջիղը ժառանգաբար փոխանցվում է, թե կարելի է նաեւ սովորել դրան։ Բոլորիդ կարծիքը կուզենամ լսեմ այս հարցի վերաբերյալ։ Նախ նշեմ, որ կարծում եմ, որ ներկայումս շատ նորարական մոտեցումներով գործարարներ են հայտ եկել, հանձինս նույն GG, հանձինս նույն MenuM-ի, որոնք արդեն այս ինտերնետի համակարգչի այս ամեն ինչը բերեք իրաբերում եւ կիրառում են իրականության մեջ, ու այստեղ այն դասական գործարար, որ ինչպես դու նշեցի, իրանց մի քիչ չենք համարում, այսինքն մի քիչ ուրիշ գործարար են, բիզնեսմեն, հասկանում ենք, մի քիչ մարդ ուրիշ պայմանների աբավարում, այսինքն մարդիկ են, որոնք իհայտ են եկել, որոնք ուզում են ինչ-որ իրականություն փոխեն, ինչ-որ նորարական մոտեցումներ ունեն ու շատ ողջունել են ու նոր պակալենիա մի հատ այսպես ձևավորվե, որ երիտասարդ մի հատ պակալենիա ձևավորվե։ Իսկ գործարարը ինքը ժառանգովի է, թե չէ, ամեկը սուբյեկտիվ ինչ-որ կարծիք հայտնի, ինձ թվում է դա պետք է մարդու մեջից լինի, այդ անհանգիստ լինելու, այդ drive ունենալու, այդ տեղը չկանգնելու մոլուցքը համարտու մեջ պետք է լինի ըստ ինձ։ Ես ցենց ընդհանուր չխորանամ, ինքը պետքա լինի թե չլինի, ես մի հատ մեր վրա պրոյեկտ ցեմ ես ամեն ինչը, այդ drive-ի մասին որ խոսած, ցենց լավ բառա ինքը, հա, բաց այդ բան բառա, ակտուալ բառա, ակտուալ, շատ այսօրվա բառա։ Ես ցենց ասեմ, մի երբոր մեր այս ընդհանուր գործունեության վրա պրոյեկտ ցեմ, ինքը ցենց մի հատ վիճակ է, եթե մեր մոտ ինչ-որ մի բան, նոր իդեա, նոր ինչ-որ նախաձեռնություն, ակցիա, չեմ կարող ասեմ, ամեն ինչ, ինչ-որ մեր մոտ տեղի ունենում, մաքսիմում 2 օրվա ընթացքում, այդ ինչից է գալիս։ Այդ գալիս է, որ շատ արագ են կողնորոշվում։ Չգիտեմ, օրինակ այդ արագ կողնորոշվելը ինձ թվում է ոչ մենակ, մենակ ինձնից է գալիս, կամ Հարութից, կամ Սամվելից, ինձ թվում է այդ երեքս իրար հետ ինչ-որ մի հատ ընդհանուր բան ունենք, որով առաջնորդվում ենք։ Այսինքն, իմ մոտ կարող է այդ ժառանգաբար չի, Սամվելի մոտ ժառանգաբար է, բայց ես ինչ-որ իրան ունեմ լրացնելու բան, ինքն էլ ինձ ունի լրացնելու, նույնն էլ եւ Հարութին եմ ասում։ Այսինքն, այս հարցը շատ տենց ոնց որ երկու կողմ ունի։ Համ կարող է ինչ-որ մի մարդ ունենա ժառանգաբար, լավ ինչ-որ տենց բարեկամ ունենա, կամ իր հայրը լավ ինչ-որ բիզնեսմեն լինի ու իր մոտ էլ լինի ու կարա լրիվ հակառակը լավ բիզնեսմեն ունեցող։ Դեռ մեկ էլ մասերի բաժանենք։ Գործարար ջիղը ինչ բնավորության գծերից է, ինչ հատկություններից է, ինչ կարողություններից է բաղկացած։ Եկեք քննարկենք։ Մերուն կնդիրներ միգուցե իր մեջ գտնի, հա, առանձին վերծրած, կարող ընդհանուր վերծրած գործարար ջիղ ասելու ինքը չի պատկերացնում որնա, բայց ասի այսա կա իմ մոտ, սա կա, սա կա, նախաձեռնողականություն կա։ Եկեք, եկեք ուրեմն ես էլ մի հատ հետարքիր ֆորմատ ասեմ, ամեն մեկս թող մի հատ մի բան ասի։ Շատ լավ։ Հա, ու տենց, հա, 8-4 բան անենք։ Ես իմ կողմից կասեմ ճկունություն։ Որպես տենց ինչ-որ մի հատ ընդհանուր հասկացողություն։ Մեր առավելություններից էլ կոպիտ ասած ես ասեմ, ինքը ճկունությունն է։ Իմ համար այդ հայկական լավ վարկա նյուխ, այդ նյուխ հասկացնում է, որ գործարարի համար ինձ թվում է շատ վերգական բան է նյուխը։ Իրականում կուզեի ավելացնել նաև, մինչև շարունակենք, կուզեի ավելացնել նաև սկզբի հարցը, որ տվեցիր գործարարության հետ կապված, նայեք, եթե մենք գնանք օրինակ 5-10 տարի հետ ու նայենք, թե ասենք այն ժամանակ ինչքան նոր ստարտափեր են ծնվում ու հիմա ինչքան նոր ստարտափեր են ծնվում, իրանք անհամեմատելի, ասենք այնտեղ տարբերություն կա։ Այդ նաև ինչից է գալիս, գալիս է, որ տեխնոլոգիական հեղաշրջում է տեղի ունեցել այս ժամանակի ընթացքում ու մարդիկ արդեն սկսել են հասկանալ, որ իրանց արդեն բիզնեսները անհնար է չկապել տեխնոլոգիայի հետ։ Այսինքն տեխնոլոգիայի զարգացումը այսօր շատ ուղիղ կապ ունի քո բիզնեսի զարգացման հետ, ու այդ զարգացումը կապված թե ինչքան երկար կգնաս, այդ նաև կապված է նրա հետ, թե դու ինչքան կհետևես նոր տեխնոլոգիաներին ու նոր տենդենսներին։ Դրա համար շատ այսօր ողջունելի է, որ այսօր մեր հայ երիտասարդությունը, հայ գործարարները փորձում են ամեն դեպքում մեր ընկերների մեջ շատ մարդիկ կան, ովքեր որ գործարարությամբ են ու շատ հաջող են ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Ինչից է գալիս, որովհետև իրենց ձեռքը միշտ տեխնոլոգիայի զարգերակի վրա է։ Շատ լավ։ Իմ կարծիքով գործարարությունը առաջին հերթին product ստեղծելու
հատկության մեջ է, product կամ ծառայություն, շոշափելի կամ ոչ շոշափելի, այդ մարդը կարողանում է մի քանի տարբեր հումքի տեսակներից ստանալ նոր արտադրատեսակ կամ ծառայություն, հա, առաջինը, մի քանիսն էլ ասեմ, մյուսը առանց արտաքին ազդեցության քայլ անելն է, երբ քեզ ոչ մեկ չի ասում, առավոտ 7-ին զարթնի, չի ստիպում, չի պատժում, դու ինքդ ես զարթնում 7-ին ու քայլ ես անում, այսինքն այդ ներքին ազդեցությունը, ներքին մոտիվացիան կա գործարարի մոտ, դա մի քիչ այլ կերպ անվանում է պրոակտիվություն, եւ դու ինքդ քո մեջ գտնում ես քայլ անելու էներգիան պատճառը, իհարկե գործարարը պետք է նաեւ ունենա որոշակի ինտուիցիա, այսինքն պետք է կարողանա տեսնի վաղվա օրը, հավոքի ասած նյուխը, իսկ այդ նյուխը ես հոգեբանական տեսանկյունից նայելով հասկանում եմ, մեր ենթագիտակցության մեջ նստած մեր ինտուիցիան, որ մենք կարող ենք կանխատեսենք եւ արդեն նախորդ ասածս գործողությունն անենք եւ կարող եմ թվարկել եւս 5-6 հատկություն գործարարության, որոնք ամեն դեպքում, եթե մի մարդու մեջ գալիս են գոնե 3-4-ը ներառում են, մարդու մոտ կարող է բիզնեսը ստացվեն, մնացած 2-3-ը մյուս գործընկերոջ մոտ, մնացած 5-6-ը մյուս գործընկերոջ մոտ, եւ նաեւ կարծում եմ ամենակարևորը գործարարությունը այդ մեր ստեղծելու տաղանդի, բնազդի արտաքին դրսևորումն է, որտեղ գործարարը մարդով ստեղծում է բիզնես, ստեղծում է կառուցվածք, ստեղծում է product, ստեղծում է մշակույթ, այո, ստեղծում է գաղափարախոսություն, ստեղծում է գործարար, այդ մարդով ստեղծում է գործարարը տնտեսության, պետության առանցքային դեմքն է։ Իհարկե առանցքային ասելով ես բացարձակ չեմ ուզում նաև անտեսել մշակույթի դերը, արվեստագետների մտավորականության դերը, որովհետև իհարկե դա էլ է, դա հիմքն է, որի վրա առհասարակ ազգն է գոյատևում, ազգն է պատմություն կերտում, իսկ տնտեսության ֆինանսական մասի, հա, կերտող այդ գործարանն է։ Սամվելի կարծիքով նաև հատկանիշներից է կազմակերպչական ունակությունները, պլանավորելու ունակությունները, այսինքն դա երևի հայտ է գալի դեռ դպրոցական տարիներից, նույն հիշենք դաս մեր դասարանի մարդկանց, հա, ու հիմա հիշում եմ ով է դառը գործար, երևի այդ մարդիկ այն ժամանակ արդեն իրանց մեջ ունեցել են ինչ-որ կազմակերպչական պլանավորելու, ինչ-որ տեղից նստած չլինելու, շարժելու, շարժիչը լինելու այդ հատկություններ ունեցել են, ինչ-որ դրսևորում է։ Մարդիկ դպրոցում վատ են սովորել, որտեղ իրանք չեն կարող նստել այդ սահմանների մեջ ու անընդհատ, չէ, իրանք շարժում դուրս են գալիս, թեկուզ կռիվների կամ այլ կազմակերպչական ձևերով են իրանց բանը տաղանդը արտահայտում։ Հա, բայց ամեն դեպքում այո, շատ իմ ընկերներից շատ մարդիկ կան, ովքեր հենց այդ տարիքից վատ են սովորում, ոչ թե որ չեն ուզում սովորել, չէ, այդ մարդիկ չեն կարող տեղավորվեն այդ սահմանների մեջ։ Ոնց հիմա դուք չեք տեղավորվում Հայաստանի շուկայի սահմանների մեջ, միջազգային շուկա եք մտնում։ Սամվել, իսկ ինչ հետ պլաններ ունեք հետագայում, ոնց եք ուզում զարգացնել բիզնեսը։ Ուրեմն ասեմ, որ արդեն ի կատար ածված պլան ունենք, որը նաև զարգացնելու ենք 17 թվականին, դա մեր նպատակն է ու մեր երազանքն է եղել արտահանման զարգացում Հայաստանից, իհարկե բերելը միշտ կա, բայց հասկանում ենք մեր երկրի առաջխաղացման համար արտահանումն է շարժիչ ուժը։ Ասեմ, մենք ներկայումս ունենք արտահանման լավ մեխանիզմ Ռուսաստանի Դաշնություն, արտահանում ենք թե ֆիզիկական անձանց բեռները, թե կազմակերպությունը, կազմակերպության արտահանումներ ենք իրականացնում ու 17 թվականին ես մեր տարածքը մեծացնելու ենք, առաջի երամսյակի պլանավորում ենք մտնել արդեն եվրոպական երկրներ եւ Ամերիկա, դա մեր այն մեր գործունեության այն ճյուղերից է, որը հպարտություն առաջացնում, ու ամեն անգամ այդ թվերը աճելուց մենք հասկանում ենք, որ երկրի արտադրությանն ենք հեապես խթանում, որտեղ առաջարկում ենք լավ պայմաններ, արագություն, մրցունակ ավելի գներ, հա, ու ծերվից, որ այսինքն մեր արտադրողները ձեր կայքում նկարներ դնելով կարողանալու են արտասահմանից պատվերներ ստանալ ու եւ մանրածախ եւ մեծածախ վաճառքներ անել։ Այդ մասով մեր նոր պրոյեկտն է, դա արտահանում է, բայց կոչվում է Onyx Market, որը Էդոն կներկայացնի։ Ես նկատի ունեի արտահանում բիզնեսը ուղարկում է բեռը հանձնում ես, մենք տանում ենք Ռուսաստանի Դաշնություն, ցանկացած կետում հանձնում ենք իր ասած հասցեին կամ ֆիզիկական անձը հանձնում ենք ծանրոցը, տանում հասնում ենք ցանկացած կետ իր հասցեին։ Ուղղակի եթե մեր մյուս հանդիպմանը արտահանումը ձեր ավելի շատ եղավ, քան ներմուծումը, ու եթե բոլոր թվերն էլ մի քանի անգամ ավելի մեծ լինեն քան այսօր,
ուրեմն իմացեք դուք արդեն շատ մեծ բան եք արել, շատ մեծ բան եք փոխել մեր երկրում։ Քանի որ այսօր մենք ունենք բացական արտաքին հաշվեքշի ռիսկ, այդ նշանակում է, որ մենք ազգովի ավելի շատ սպառում ենք, քան ստեղծում ենք։ Հասկանում ենք, դրա համար նշեցի, որ արտանումը մենք էլ շատ կարևորում ենք արտանումը, ու նաև մեզ որպես հայ ենք կարևորը մեր երկրի համար, երկրի տնտեսությանը էապես զարգացնող որպես խթան, որպես ուժ, որպես գործիք ենք համարում ես արտանումը, հնարավորությունը, որ հիմա ունենք։ Եկեք առիթ օգտագործենք և կոչ անենք կամ առաջարկ անենք մեր արտադրողներին, եթե ունեք արտադրանք, որն ուզում եք արտահանեք, որն ուզում եք վաճառեք, հագուստից մինչև գորգեր, վերնիսաժի նարդիներից մինչև այլ ձեռքի աշխատանքով ստեղծված արտադրանքներ, ապա կարող են մարդիկ դիմել ձեզ կամ զանգել ձեզ, ինչ կոնտակտ կտակ, ոնց կարելի է դա կազմակերպել, որպեսզի մեր արտադրողները արդեն կամաց կամ թեկուզ արդեն արել են հիմա նոր ֆորմատով, նոր թափով սկսեն արտահանել իրենց արտադրանքը։ Ուրեմն պրոյեկտը նշեցի, կոչվում է Unex Market, ներկայումս ունենք 30 ոնց որ ասեցի արտադրողներ համաձայնություն, բայց այդ ցանկը գնալով ընդլայնվում է, հանգիստ կան դիմեն նույն մեզ Unex-ի համարներով, կուղորթենք համապատասխան բաժին, Unex Market-ը ղեկավարում է Էդոն, կուզում եմ ճիշտ ասեմ, Unex Market-ի մանրամասների մասին մի քիչ Էդոն զրուցեք, հա, ու փոխանցեմ խոսքերը։ Ես ուզում եմ մի քիչ հերվից գամ, Գրիգոր ջան, այստեղ է շատ են սիրում էլի այս պատմությունը, երբ որ ես ինձ եմ սկսում այդ top Unex Market-ը ներկայացնելու ձելը։ Երբ որ մենք սկսեցինք մեր գործունեությունը որպես Unex, այսինքն մեր մոտ մենակ ներմուծում էր արտասահմանից տարբեր ապրանքներ էինք բերում, բայց երբ որ բերում էինք, արդեն երևի 3-4 ամիս անցել էր ու սկսեցինք ինչ-որ մտածել, իսկ ինչի՞ չարտահանենք կամ ոնց արտահանենք, ինչ անենք, տարբեր մեխանիզմներ էինք մշակել, թե ստեղից դեպի Վրաստան ոնց անենք, որտեղ մոտիկ էր ամենահեշտ տարբերը կտենցեն, մանավանդ ինչ-որ մի հատ պատվեր կար, որը պետքա իրականացվեր։ Շատ տարբեր բարդությունների հանդիպեցինք փոստային ծառայությունով, որ հարևան երկիր գետնով ինչ-որ բերտ անենք, եւ որը գրնված էր օնլայն Վրաստանից։ Շատ տարբեր խոչընդոտներ էր, բայց բոլորը հաղթահարելով, մինչև տարբեր բարձրացյալներ հասցնելով, այդ խնդիրը ու այդ խնդրի իրականում այդ խնդիրը տեսնելով վերևներից, իսկականից տեսան, որ պոտենցիալ կա, այսինքն անհրաժեշտություն կա այս խնդրի լուծում տալ։ Ու այդ խնդրի լուծումը եղավ, ինչ որ մի խմբականակ ապրանքի դեպի Վրաստան տարանք, ու միանգամից մոտները սենց այդ իդեան եկավ, եկեք մի հատ հարթակ ստեղծենք, որ այդ հարթակով միայն հայկական արտադրության ապրանքներ առաջին փուլով սենց դնենք, որ դրսի հայերը կենտրոնացված մի հատ տեղ ունենան, ինչի դրսի հայերը, որտեղ առաջի թիրախ ոնց որ իրանց ենք դիտարկում, որ իրանք կարողանան գնումներ կատարել այդ կայքից, գնումներ կատարեն եւ զգան իրանց ինչպես գնումներ կկատարեն, օրինակ հենց հիմա գնան վերնիսաժից ինչ որ ձեր նշած նարդին, ինչ որ չգիտեմ, կամ ձերքի ինչ որ աշխատանք առնել։ Ինչն էր նպատակը, պարզ էր, որ այդ պետք է կազմակերպենք, հիմա այդ պրոցեսից մի քանի բան պատմեմ, հիմա պետք էր ապրանքատեսակներ, կայք ու պետք էր մի հատ հասկանալ ինչ լոգիստիկա, ինչ ենք անելու։ Մի անգամից որոշեցինք, որ Հայաստանում ընդհանրապես վաճառք չենք անելու, այսինքն պրոյեկտի մի քանի ֆիշկաներ որոշեցինք, առաջին ֆիշկան հենց այդ էր, որ ինքը պետքա լինի հայկական, երկրորդ ֆիշկան, որ Հայաստանում չի վաճառվում, մենակ արտահանման միտված պրոյեկտ է, ինչ տա տվեց, դա տվեց բավականին ճկունություն արտադրողների շուրջ, քանի որ արտադրողները էլ չեն մտածում քեզ ինչ-որ մի արտադրանք տան, որ կա որ պլատֆորմում տեղադրվի ու ինչ կոնկուրենցիա կլինի ներքին շուկայում, որտեղ ներքին շուկան բացարձակ մեզ հետարքից չէր։ Այսինքն սկզբից որոշեցինք նաև մոտիկ մի քիչ ինչ-որ տենց երկրներ վերցնել, առաջինը, քանի որ հայ համայնքը Ռուսաստանում բավականին մեծ է, հենց Ռուսաստանից սկսեցինք, այլ շուտ ԱՊՀ երկրներ, բայց մասնավորապես Ռուսաստան եւ Վրաստան, որ որոշեցինք վաճառք իրականացնել, դե խնդիրներն ու իրացման ձևերը մի քիչ դժվար են, այնտեղ արդեն ամեն մեկը իր ամեն երկիր իր մարքեթինգային քայլերը ունի, բայց այդ առաջի ֆիշկան, այդ երկրորդ ֆիշկան ավելի ճիշտ, որ հայկականից հետո երրորդը այն է, որ պետքա հիմա այդ արտադրողներին հավաքել մի պլատֆորմում։ Ապրանքատեսակները ասեմ, որ շատ տարբեր են, Գրիգոր ջան, որովհետև ինքը գալիս է
հայկական կոշիկ որպես բրենդ մենք տենցել ենք իրան նայել, այդ ապրանքատեսակների մեջ էլ պրիորիտետներ կա, չնայած կարծում եմ, որ երբ որ կայքը արդեն սկսի գործարկվել, ամեն արտադրանք իր պահանջարկն է ունենալու, կոշիկներ, նարդիներ, ձերքի աշխատանք, կոսմետիկա, բնական կոսմետիկա, կահույք, շատ, չգիտեմ, էկո, այն որ ամբողջ աշխարհում հիմա տարածված է, ու շենց շատ տարբեր ժամացույցներ հայկական, նույն մեր Armfor-ը արդյոք, հա, Armfor-ն արդյոք, այսինքն այն բաները, ինչ որ կարծում ենք, որ բանջար կունենան դրսի հայերի, իսկ ինչի դրսի հայերի, որովհետև ամենահեշտը սկզբից հայերի վրա դուրս գալն է, իրանք են ճանաչում ապրանքատեսակը, հետո արդեն մի քիչ ավելի լայն սպեկտր կվերցնենք ու տարբեր առաջին գնումը, առաջին արտահանումը երբ է նախատեսված։ Նայ, արտահանում արդեն որպես Onex մենք սկսել ենք, մի արդեն 2-3 ամիսա մենք արտահանում իրականացնում ենք, բայց մարքեթի վաճարկ, որպես որ մարքեթում վաճարկ լինի ու փոստային ծառայությունը հասցնի դեպի վերջնական հաճախորդին, նախատեսված է հունվարի 20, բայց դա լրիվ իր օբյեկտիվ պատճառները ունի, որտեղ մեր մոտ ամեն ինչ արդեն մշակված է, բացի մի հատ շատ կարևոր բանից, որը ուզեցել ենք այնց անենք, որ մի քիչ դրանով էլ գլուխգովանք, վճարման համակարգն է այստեղ շատ հետաքրքիր ձևի արած, մենք Իդրամի հետ համատեղ պրոյեկտ ենք գծել, որը ցենց մի ոգևորված իրար հետ անում ենք, մեխանիզմը հետաքրքիր մշակվե ու հենց ոնց որ պլատֆորմի համար նախատեսված է այդ մեխանիզմը։ Իսկ նախադեպը չի եղել Հայաստանում, դրա համար կար տեխնիկական որոշ խնդիրներ, որ ուղղակի ժամանակ ձգեց, թե չուզում ենք միջև նոր տարի բացենք այս ամեն ինչ։ Իսկ ամեն արտադրող ունենալու է իր հաշիվները կառավարող առանձին հատ գործիք, Իդրամի կողմից տրտրված, որ ինքը արդեն ինքնա որ տեսնելու, թե ինչ վաճարկներ է ինքը իրականացրել, թե վաճարկը հենց ինքն էլ իրականացնում է։ Հարուտ, գիտեմ, որ նաև մոբայլ տարբերակ է պատրաստվում ձեր կայքի, մի քիչ դրա մասին կպատմես, ու նաև ինչ հնարավորություն է տալու սպառողին։ Շատ լավ ատղյակ ես, իմ միջայլոս, որովհետև փորձել ենք ես նոր տարվա ընթարաջ սյուրպիզ անենք մեր հաճախորդներին, ուրախությամբ հայտնեմ, որ երևի մոտ օրերի ընթացքում արդեն կունենանք նաև մոբայլ տարբերակը Onex-ի, որը հասանելի կլինի և Android-ի և iOS հեռախոսների համար, ու համարյա մոտավորապես կլինեն նույն ֆունկցիաները, ինչ որ կայքը ունի, այսինքն հնարավոր կլինի այդպես հասցնել, օգտագործել, նայել, հետևել ձեր առաքանին ուր հասավ, օրինակ միանգամից notification-ների միջոցով կարող եք իմանալ, թե ձեր ապրանքը երբ դուրս եկավ, երբ հասավ Հայաստան և այլն։ Նաև հետագայում ավելացնելու ենք մի քանի հավելյալ ծառայություններ, ինչպիսին են առաքում տուն ծառայությունը և այլն։ Փաստորեն կարելի ասել, որ ձեր հեռախոսի միջոցով օգտագործելով հավելվածը մշտապես արդեն տեղեկացված եք լինելու ձեր բեռի ստատուսի մասին։ Եվ Android, եւ iOS տարբերակներով, այո։ Իսկ եթե բեռը գալիս հասնում է տեղ, ու օրինակ ինձ չի գալիս, կամ չափսը փոքր է կամ մեծ է, նման դեպքերում այո, նորից ծառայություն ունենք, որը որ իմիջայլոց մինչև դեկտեմբերի վեր այդ ծառայությունը անվճար է լինելու, որություն ունի արդեն հետ ուղարկելու տարբերակ, այսինքն եթե դու պատվիրեցիք ինչ-որ ապրանք, ասենք չգիտեմ, կոշիկը պատվիրեցիք, եկավ հասավ տեղ, տեսակ որ մեծ է կամ փոքր է, չափսերը չի բռնում, հնարավորություն կա արդեն նորից Onex-ի միջոցով լրիվ անվճար հետ ուղարկել այդ ապրանքը, բայց դա չի նշանակում, չէ՞, որ մեր հաճախորդները շատ օգտվեն այդ հնարավորությունից, այսինքն ասենք պատվիրեն հանգիստ, հետո դուրներս եթե չգա չենք վերցնի տարբերակով։ Դե բնականաբար չպետք է չարաշալ այդ ամենը, բայց եթե ինչ որ կոնկրետ խնդիր առաջացել է իրականում, կամ ինչ որ չգիտեմ, վնասված է եղել, կամ ասենք չափսը չի համընկել, ուզում ասեմ Onex-ը նաև հնարավորություն է տալիս անվճար ձեր ապրանքը հետ ուղարկել վաճառողին։ Կան այսօր Հայաստանում ընկերություններ, որոնց հետ դուք ունեք համագործակցություններ, ես գիտեմ GG-ի հետ ունեք համատեղ ֆորմատ։ Իհարկե, որովհետև այս ամենի ինչ որ մենք պատմեցինք այսօր, այս հաղորդումը լցրեցիք, հնարավոր չէ լինի մենակ մեր ջանքերի շնորհիվ, այսինքն կան իհարկե տարբեր բազմաթիվ կազմակերպություններ, ովքեր շատ լավ գործ են անում ու մենք մշտապես ուզում ենք ասոցացվենք նաև իրանց հետ,
ու սկսեցինք մի քանի համագործակցություն արդեն ունեցել ենք, առաջինը սկսեցինք ոնց որ պիլոտային եղավ GG-ի հետ, այնպես է ստացվում, որ GG-ում 4 պատվերից ավել կատարող հաճախորդը Onex-ից ստանում էր 1000 դրամ բոնուս, ու հետաքրքիր նայն էր, որ… Օրական 4 պատվեր, չէ՞։ Հա, օրական 4 պատվեր։ Ես օրական մինիմում 6 պատվեր կատարում եմ GG-ից։ Արդեն լավ է, արդեն հայտնում ես դու։ Ու մի հատ ուրիշ պրոյեկտ նորից GG-ի հետ արեցինք, GG Race-ին մասնակցեցինք, որը որ հնարավորություն տվեց մեզ էլ ավելի մոտիկից ծանոթանալ GG-ի հաճախորդներին, քանի որ մենք ինքներս դարձանք մի քանի օր GG-ի վարորդներ, ու ինքներս էինք սպասարկում GG-ի հաճախորդներին, պատմում ենք ընդհանուր Onex-ի մասին, հարցնում ենք իրանցից կարծիքները և այլն, մարդկանց բոնուսներ ենք տալիս։ Եվ մյուս համագործակցությունը, որ արեցինք Լույսին Ադրամի հետ միասին, ինչպես գիտեք, Լույսին Ադրամը կրթաթոշակ է տալիս աշխարհի լավագույն համալսարաններում սովորելու համար, և Amazon-ը ունի այդպիսի ծրագիր, Amazon Smile է կոչվում, որ Amazon Smile-ը դա նույն պատկերացրեք Amazon-ի ապրանքներն են, ու եթե նույն ապրանքը գնում եք ոչ թե Amazon-ի լինքով, այլ Amazon Smile-ի լինքով, օրինակ առել եք 100 դոլարանոց ինչ-որ ապրանք, այդ 100 դոլարի 0.5%-ը ուղղվելու է, նվիրաբերվելու է Լույս հիմնադրամի ֆոնդին, որը որ օգնելու է հայ երիտասարդների բարձրագույնությունը արտասահմանում, այսինքն դուք ձեր գնման միջոցով ուղղակի օժանդակում եք նաև այդ նպատակին։ Տղերք, իրականում ես շատ տպավորված եմ և ձեր առած գործով, և ձեր ստեղծած բիզնեսով, և առանձին-առանձին որպես գործարաններ ձեր անհատականություններով, բրավո, միայն ու միայն ես կմաղթեմ հաջողություն ու հավատացած եմ, որ մեր տնտեսության, մեր ազգի ապագան ձեր նման գործարանների ձեռքերում է, ու Տղերք ջան, ինչքան կարակ լավացրեք, ինչքան կարակ զարգացրեք, արտահանեք, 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 ներմուծելն էլ իհարկե, դա էլ է պետք, բայց զարգացրեք մեր երկրի տնտեսությունը, արտահանեք ու թող միայն ու միայն հաջողությունը լինի ձեր ճանապարհին, ես էլ այսօրվանից սկսած և վստահ եմ նաև շատ ու շատ մարդիկ լսելով մեր հանդիպման մասին, մեր հանդիպումը նայելուց հետո կարծում կօգտվեն ծառայությունից։ Գրիգոր ջան, շնորհակալություն նախ այս առաջարկի համար, շատ հաճելի էր, վստահ եմ, որ մեր կազմակերպությունը նաև քո պրոյեկտները, քո բիզնեսները իրար պետք է օգնեն տարբեր հարցերում, պետք է իրար հետ ընկերներ լինենք նաև գործերի տեսանկյունից, էլի։ Ու նաև գիտեմ, մեր ձեր հաղորդման ֆորմատը այնպիսին է, որ հարց ենք ուղում վերջում քեզ, ու մենք մեր երեքի կողմից հարցն եմ ուզում ուղել, որ իրոք ուզում եմ ես, օրինակ, գիտենք, դու զբաղում ես լայվ քոչինգով, կա զարթուցիչ ծրագիրը և այլ տրեյնինգներ են կատարվում, այ ինչ առավելություններ կա լայվ քոչինգի միջև այդ անհատական քոչինգի, և նրա ինչ-որ մարդ կարա կներես անվճար ստանա, ասենք YouTube-յան ինչ-որ կանալներ նայելով, ինչ-որ ռուս մասնագետների նման ծառայությունները անվճար օգտվելով, այն ինչ կարա ստանա քո միջոցով, որը չի կարա ստանա այնտեղ, ընդրեմ այդ մասին պարզաբանես։ Շատ լավ, մինչև հարցին պատասխանները մի փոքրիկ սենց նախապատմություն ասեմ, ուրեմն կան հետաքրքիր ծրագրեր, մոբայլ ծրագրեր, որոնք հենց իրենք էլ մարզում են մարդուն, այսինքն զարթնացնում են, հուշում են, հիշացնում են, պահանջում են, նույնիսկ անգլերեն սովորելու տենց ծրագրեր կան, ու ես սկզբում ուզում էի անգլերեն սովորել, այսինքն անվճար քոուչ անգլերենի դասատուի, քոուչի տեսքով, հա, ես շատ արագ հասկացա, որ ինքը ծրագիրը կամ առհասարակ ինտերնետը կամ թեկուզ նաև վիդեո տարբերակը էներգետիկա չունի։ Իսկ որպեսի բարը կամ հանձնարարությունը կամ մարզումը իմ մեջ էներգիա ստեղծի, որ ես քայլ անեմ, գործողություն անեմ, ինձ էներգիա է պետք, ինձ կենթանի շփում է պետք։ Ու ինձ սա ժամանակ նաև մեր ծրագրավորող ռեզիդենտները զարթուցիչի հարցնում են, ասում են, կարանք application-ը սարքենք զարթուցիչի հետ կապված, այդ գործիքները լինի, ասում տղեր, եթե էներգիա չկա, ինքը չի աշխատելու, որովհետև մենք հոգնել ենք այս սառը առարկաները չփվելուց, ու առաջի բանը, ամենակարևոր բանը, որ կա բանում մեր անձնական քոուչինգի ֆորմատի մեջ, այդ էներգիանը, էներգիան այս կենթանի շփման, էներգիան, երբ ես կարողանում իմ ենտուզիազմը, իմ
ոգեհոր իմ էմոցիան փոխանցեմ իմ հաճախորդին։ Առաջի ամենակարևոր առավելություն դա է, եւ եթե մենք նայենք տվյալ օրինակը, ես լսել եմ Ռազիսլավ Գանդաբասից, իմ կոլեգան է, ռուս կոլեգան է, Գանդաբասը շատ հետաքրքիր օրինակով բացատրում է էներգիայի լինել կամ չլինել։ Եթե ցորենի հատիկը հողի մեջ դրվում է ու էներգիա չի լինում իր մեջ, ինքը ծիլ չի դառնում, ինքը չի աճում, ինքը չի մեծանում։ Եթե մենք վերցնում ենք մարդու, եթե մարդու մեջից էներգիան անում ես, մարդը արդեն ոչ մի բանի ընդունակ չի։ Եվ մարզիչը, կոնկրետ քոուչը, լայվ քոուչը, մարզիչը այն մարդն է, ով նաև էներգիա է տալիս, գիտելիքից բացի։ Ես օրինակ հիշում, եթե ես մարզում էի, մի ժամ օրինակ ինչ-որ վարժություն էի անում, արդեն էլ սեփական ուժը ավարտվում էր, մարզիչս գալիս էր ու ասում էր գնաց, եւս 50%, եւս 80%, ես դրանից հետո ավելացնում էի իմ մարզման տևողությունը։ Այսինքն քոուչը ոնց որ արտաքինից ավելացնում է էներգիան։ Ես մեծ սիրով կարծում եմ, մենք բոլորովս կմասնակցենք զարթուցիչի զարթուցիչի շրջանակներում կազմակերպող այդ ելույթներին։ Բայց մեր ավանդույթի համաձայն ես ուզում եմ նաև ձեզ գրքեր նվիրել, երկու գիրք՝ Լի Յակոկա մենեջմենտի կարիերան, մենեջմենտի ոլորտում բավական հայտնի եւ հեղինակավոր գիրք է, եւ իհարկե Կամքի ուժը Հրաչյա Մանուկյանի գրքի շնորհանդեսը 3 ա եղել ու բավական հետաքրքիր, բավական կարևոր գործիքներով եւ արժեքավոր գիրք է։